Barior, ai jami care vor noluționare moambei tagabali țairenov, dezener gaiet num Anjela Saroyana. Aracin alic cortuțiun, nur alic arten ieterume. Vercinis hamar hatuk stexvere logo, zevavorum, ieterea țanțiep, herusta de proț, cartacan țăragire. Nahaget nirea canat fume cortuțian, nahara ruțian, e vrestani aracin alic ei hamagorta suciamp. Țăragrișul geanac nerum marti, e răsunit așa că nerea hanara voluțiun cu nanan hetevel, herusta da sunt hațnerin. Da sa suța că cazmovele îs da sara neri, e busum la ganțăra grup nahatesvat ararganeri. Herusta da sere că vare în porțarum manca vașnere. Nahatesfumen inci pe zvreațagan, ai pe sel haikagan, e atribegenagan de proțneri hamar. Ամենի հետ եթեր կերարցակ նաև դիմորդների ժամը։ Վրաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասավ 77-ի։ Այս մասին լրագրողներին հայտարարել է ինֆեկցիոն հիվանդանոցի բժշկական տնօրեն Մարինա Էզուգբայան։ Երեք առավոտվա տվյալներից հետո ունենք հաստատված 5 նոր դեպք։ Այսօրվա առավոտվա տվյալներով ունենք 77 վարակակիր, հայտարարել է Էզուգբայան։ Հիշեցնենք, որ այս պահին ունենք 10 ապակինված քաղաքացի։ Շարունակվում է արտասահմանում գտնվող վրաստանի քաղաքացիների վերադարձման գործընթացը։ Բեռլինից հետո վրացական ավիաընկերությունները հատուկ թռիչք իրականացնեն Վիեննայից։ Ավստրիայի մայրաքաղաքում գտնվող վրացիները պլանավորում էին վերադառնալ հայրենիք մարտի 22-ին, սակայն կանոնավոր թռիչքը չեղյալ էր հայտարարվել արտակարգ դրության պատճառով։ Վրաստանի քաղաքացիները թռիչքների նշանակմանն են սպասում նաև Եվրոպայի այլ երկրներից, նրանց թվում են Իտալիայում և Իսպանիայում, այսինքն համաճարակի կենտրոնում գտնվող վրացիները։ Առայժմ պարզ չէ, թե երբ կնշանակվի Թբիլիսիից այդ երկրու երկրի ուղղությամբ հատուկ չվերթները։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին տեսաուղերձով դիմել է արտակարգում գտնվողներին։ Ուզում եմ դիմել ձեզ, հայրենակիցներ, ովքեր այսօր ծանր պայմաններում իրենց երկրից ու ընտանիքներից հեռու գտնվում են Վրաստանի սահմաններից դուրս, տարբեր երկրներում, որտեղ նոր կորոնավիրուսն ունի մեծ տարածում։ Ուզում եմ հաստատել իմ աջակցությունը, խնդրում եմ եղեք զգույշ, հետևեք բոլոր հանձնարարականներին և մենք միասին կհաղթենք, ասել է Սալոմե Զուրաբիշվիլին։ Վրաստանում Եվրամիության դեսպան Կարլ Հարցերը տարածել է հայտարարություն, որում դեսպանը գնահատում է COVID-19-ի դեմ Վրաստանի արդյունավետ ջանքերը և բոլորին հորդորում հոգտանել միմյանց համար։ Այսօր իսկապես աննախադեպ ժամանակաշրջան է ինչպես Վրաստանի, այնպես էլ ամբողջ աշխարհի համար։ Կորոնավիրուսով պայմանավորված պանդեմիան աշխարհը գլխի վայր շրջեց։ Ցանկանում եմ շնորհավորել Վրաստանի կառավարությանն ու Վրաստանի քաղաքական գործիչներին ճիշտ ուղու և մոտեցման ընտրության կապակցությամբ, որն արտահայտվել է վաղ և ակտիվ գործողություններով, նշել է Վրաստանում Եվրամիության դեսպան Կարլ Հարցելը։ Այժմ իհամար նախատեսել էինք այսքանը։ Իսկ դու mektv.jk.com հայալեզու բաժնում կարող եք հետևել օրվա կարևոր նորություններին 24 ժամվա ընթացքում, իսկ մենք միմյանց կհանդիպենք ժամը 15:00-ին։